Ողջույն, այսօր X-Drive-ի հետ մեր հերթական դասն ենք անցկացնելու և փորձենք ճիշտ կանոններով մեքենա վարել։ Ողջույն, ընկեր Ողջույն, Սյուզան ջան։ Պատրաստ ես։ Այո։ Դե ժամանակ այլևս չվատնենք, արի սկսենք։ Ստեղից մենք պիտի կատարենք միասին հետադարձ։ Հետադարձ։ Հայլից օգտվում ենք, ազդանշան միացնում։ Մի փոքր դանդաղ, եթե խանգարող հանգամանք գոյություն չունի, մենք մեր հետադարձը կատարում ենք։ Ապրես։ Դանդաղ, արագ պետք չի, դրա կարիքը չկա։ Լավ, հեռվում նկատում եմ ես տրանսպորտային միջոց։ Այո, կայան է։ Արի հավասարվենք նրա կողքը։ Ահա, այստեղ ու հետընթացով անհարթության վրայով անցնում ենք զգուշությամբ, կանգնում ենք այդ տրանսպորտային միջոցի կողքը ու փորձում ենք, հա, կողքն ենք, հավասարվում, կանգնում ենք նրան, մոտ մի կես մետր տարածություն ենք պահում նրանից, հեռավորություն, կողային դիստանցիա, որ փորձենք հետընթացով ապրես, շատ ճիշտ է։ 45 աստիճանը կհիշես։ Հա, այստեղից արդեն ուղղեմ։ Ենք, կանգնում ենք, նոր ենք ուղղում։ Ուրեմն կես, կանգնում ենք, լրիվ չենք շարժում։ Էսի դեռ ուղիղ չի։ Ուղիղը կլինի 1.5-ով։ Այ հիմա ուղիղ է։ Հիմա ուղիղ հետընթացով հետ ենք գալիս։ Մի փոքր էլ, նայ, իրա հետնամասը անկյունը ու քո առաջամասի անկյունը պետք է իրարից ազատվեն։ Դե հիմա շատ ազատ ես, որտեվ հեռու ես եղել, արի որ հավասարվես, հավասարեցնես իրեն։ Մի փոքր էլ հետ արի, ուղիղ գծի տակ լինես։ Ահա, կանգնում ես, կանգնում ես, այ հիմա նոր լրիվ, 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 որ էլ տեղ չկա, այդ ընթացքում ոտքդ չես թողնում պեդալի վրայից։ Ահա։ Գալիս ես, որ մեքենայի դիրքը ուղղվի։ Մի փոքր էլ արի, մի փոքր էլ։ Շատ լավ, ուղիղ դիրքում ես։ Հիմա 1.5-ով ակերի դիրքը հետ բերեցին։ Ազդանշանը չենք մոռանում միացնել։ Ձախ։ Այո, հայլուց օգտվում ենք, մեքենա չկա, ղեկը պտտում ենք, որ թեքում ես ձախ, ձախ, ձախ։ Տրանսպորտային։ Թող անցնի, հա։ Բայց ղեկը պտտում ես ձախ։ Հետ ընթաց կատարել։ Չէ, ուղիղ հա, ուղիղ։ Ուղիղ գնացինք։ Հիմա տեսնա ինչ եմ ասում։ Տեսնում ես այս դարպասը։ Այո։ Տեսնում ես այս դարպասի երկու կողքը եզրաքարեր։ Կարող ենք հետընթացով մուտք գործել այնտեղ։ Փորձենք։ Իսկ ոնց է դա պետք անել, մի քիչ առաջ գնանք։ Ոնց ես կարծում, ոնց կարելի անել, դու մտածի էլ, ոնց փորձենք, որ ճիշտ։ Կարծիքով սենց ձախով առաջ գնանք։ Ահա։ Հետո սենց հետևով կանգնենք։ Հա, հենց սենց ուղիղ էլ կարելի առաջ շարունակել մի փոքր։ Առաջ։ Հիմա գտնում ես հարմարը, ես ուզում եմ, որ դու ինքնուրույն նայ, պատկերացումով։ Հիմա ղեկդ պտտում ես ամբողջությամբ, ոտքդ պեդալի վրա, խնդրում եմ, մի մոռացի, մի թող։ Հիմա լրիվ, լրիվ հետընթացով, լրիվ հետընթացով, հայլիներից օգտվելով, հենց գտնես այդ եզրաքարերը, անկյունները, կանգ ես առնելու։ Էլի շարունակի։ Գտել ես հայլով եզրաքարը, արի կանգ առնենք, գտել ես։ Հիմա եթե շատ մոտենում ես եզրաքարին, պետք է հեռանաս։ Եթե իրան կորցնում ես, պետք է գտնես։ Նույնն էլ մյուս անկյունը։ Հա, ստեղով գտել եմ։ Գտել ես, իսկ ստեղով գտել ես։ Հիմա որ ուղիղ տենց հետ շարունակենք, մենք կհայտնվենք իրանց մեջտեղում։ Չեմ կարծում։ Չես կարծում։ Այ որ չես կարծում, ուրեմն ի՞նչ է պետք անել։ Հիմա որ եզրաքարի անկյունին ենք մոտ, այս կողմի, իմ կողմի, թե քո կողմի։ Ինձ թվում է այս։ Հա, ուրեմն պետք է մեքենան տեղափոխել մյուս կողմ։ Հա։ Ուղղեմ ղեկը։ Դե փորձի։ Ապրես, շատ մի ուղի, հիմա ուղիղ շարունակի, մի փոքր էլ հետ գնալ, նորից հայլիներին հետևելով։ Ինչ ստացվեց։ Ապրես։ Շատ ապրես, ես զգում եմ դու արդեն ինչ ես ուզում անել։ Հա։ Շատ լաւ է։ Մտնում ենք։ Ուղիղ մի քիչ էլ շարունակի։ Կանգ։ Ուղղել ես մեքենայի դիրքը։ Չէ։ Վայ, մի րոպե, ուղեղ է։ Հիմա հետ նորից շարունակի։ Փոքրել։ Կանգնեցինք։ Սյուզան, ես ոչինչ չեմ ասել քեզ։ Ես ոչինչ չեմ նշել։ Դու Դա ես էլ զարմացա։ Հիմա ոտքդ արգելակում Ճիշտ ասած, այո, այո։ Դիր նեյտրալ։ Մի հատ պարկովկա։ Սա էլ դիր պարկովկա է վրա։ Չենք ալարում, իջնում ենք նայենք։ Այս կողմից լավ կանգնել եմ։ Սյուզան, Հա, մի քիչ լավ աջ եմ կանգնել։ Հա, արի նայենք, արի միասին տեղից նայենք։ Տես մեքենայի դիրքը մի փոքր շեղ է, դու զգում ես, մի փոքր շեղ են կանգնել, բայց առանց ինչ որ բաց, դու այս որ ասում էի անկյունները, անկյունները պետքա գտնել։ Այս անկյունը եւ անկյունը, Մի մյուս քիչ անկյունը։ տեսեք աջ։ Այ որ մեքենայի դիրքը ուղղենք մենք վերջնականապես ուղիղ շարունակեինք, Մեջտեղ սենց տեղ կլիներ։ չէր ստացի։ Բայց էլի մենք ստացանք այն ինչ որ առանց բացատրելու, առանց ասելու դու այս ամեն ինչ արեցիր, սա Էլի լավ իդեալական է։ էր։ Լավ։ Վсё, հաջորդ անգամ էլի ենք փորձելու։ Հա։ Գնացինք։ Շարժվեցինք։ Աջ շրջադարձ ենք կատարելու։ Այդպես մեքենա չկա մոտեցող։ Չէ։ Չկա։ Շատ լավ, դուրս եկանք, շարունակում ենք։ Մյուսն ենք փորձում։ Ուղիղ կշարունակենք, հետադարձ կատարենք ստեղից։ Նորից դանդաղացնում ենք։ Այ այդպես։ Ահա, շատ լավ, շատ լավ։ Իսկ երկրորդը ավելի լավ ստացվեց։ Հետադարձ։ Ապես։ Շատ լավ։ Ես անհարթությունը։ Շատ լավ է։ Նա մի քիչ նոր Հա, գազ հավասարվի իրա կողքը կանգնի, մի փոքր իրարից հետ տեղի ու փորձենք դա անել։ Այս անհարթությունը հաղթահարի զգուշությամբ։ Շատ լավ է, մյուսը։ Մի փոքր դանդաղ փորձի, բավականին մեծ են իրենք։ Ահա, շեղանկյան տակ էի փորձում, հա, ապրես, հլես էլ շեղարա։ Էս էլ ձախով եկեք անել։ Հիմա հավասարվում ես իրեն, կանգ ես առնում կողքը։ Շատ լավ է այդ տարածությունը։ Կանգնի։ Արի վթարայինը այս անգամ միացնենք։ Հա, միացնենք։ Հիմա ինչ ենք անում, հիշի։ Աջ։ Ապրես։ 45 աստիճան չենք մոռանում։ Այո։ Կանգնեցինք, ուղղում ենք։ Ապրես։ Ապրես։ Ամբողջությամբ եկը։ Այ ապրես։ Մի փոքր էլ հետ արի։ Այ հիմա մեքենայի դիրքը լրիվ է։ 1.5-ով հետ ես բերի։ Նայում ես մեքենա չկա, ղեկը պտտում ես, որպեսզի հաստես դուրս գանք։ Ինչքան X-Drive-ի մեքենաներից տեսանք այստեղ։ Հիմա ուղիղ շարունակի, ուղիղ։ Հետ ընթացով, այո, հետ ընթացով։ Ուղի, դու տեղ մի նայել, որ մեքենայի դիրքը ուղի, ուղի, մի քիչ էլ առաջացի։ Կանգնում ես։ Կարող է շատ մոտ լինես եզրաքարին, ինչ ես կարծում։ Ես ինչ։ Ապրես։ Մի քիչ հետ ես շարունակում։ Ուղեմ լրիվ մեքենայի դիրք։ Ուղիղ, մի փոքր ուղիղ հետ գնա։ Տես տեղից հայլիով նայ, հայլիից օգտվի, տես ազատվել ես այս անկյունից։ Всё, հիմա լրիվ ղեկդ կանգնում ես, ղեկդ լրիվ թափում ես։ Չէ, չէ, աջ, ոնց որ պետք է աջ, որ մեքենայի հետամասը գնա աջ, աջ ենք թեքում, որ աջ։ Օգտվում ես հայլիներից։ Այո։ Ինչ որ միտեղ կպնում ենք։ Չէ, կանգնեցինք։ Հիմա դուրս ենք գալիս։ Էլի հետընթացով։ Այո, մեքենայի դիրքը ուղիղ, ինչքան ուղիղ կանգնես, շեղ կանգնես, դժվարանալու ես, ուղիղ ես կանգնում։ Շատ լավ։ Ոտքդ պեդալի։ Ապրես։ Հիմա հենց մեքենայի դիրքը սենց լրիվ ուղղվի, անկյուն ուղիղ լինի, կանգ ես առնում։ Ապրես, կանգնեցիր։ Ղեկը ուղղում ենք 1.5-ով, մի քիչ էլ ուղիղ շարունակում ենք հետ։ Շատ լավ է, կանգնեցիք։ Հիմա նորից ազդանշանը միացնում ենք, ստեղից դուրս ենք գալիս։ Աջով։ Այո։ Պտտում ես աջ, ղեկը։ Շատ լավ։ Սպասում ենք այս մեքենան շարժվի, ուղիղ շարունակում ենք մենք։ Մեքենան պարկինգ ա լինում։ Չէ, շարունակեցինք, էս իրանց բակն է։ Ահա։ Դիմացդ նայ իրան մի նայ, ապրես։ Գնում ենք այդ սև մեքենայի կողքը, նորից փորձում ենք կայանել։ Կայանել։ Կողքը ասելով հավասարում ենք իրան։ Այս սև մեքենայի թե աջ։ Չէ, կանգնած ճանապարհի եզրին։ Մի շտապի, հանգիստ։ Եթե սխալ էլ կլինի, չենք նեղվում։ Կանգնում ենք։ Հիմա լրիվ։ Կարող է ես էլ սրանց հետո ոչինչ չխոսեմ, ոչինչ չասեմ, հա։ Լավ ստացվեց։ Ոչ թե լավ ստացվեց, սա իդեալական է։ Իդեալական ստացվեց։ Սրանից լավ ուղղակի լինել չի կարող։ Սյուզեն ջան, հիմա տեղից դեռ չես շարժվում, ղեկը ամբողջությամբ պտտում ես ձախ, որ այս մեքենային չկպնենք։ Հա։ Իսկ եթե դու նույն ձևով կանգնել ես, չես կպել, հիմա նույն ձևով դուրս գաս, էլի չես կպնել։ Հա, լրիվ ձախ ղեկը։ Լրիվ ձախ։ Ազդանշանը ձախ չմիացրի։ Ահա, շատ լավ։ Հեսա էլ որ չվնասեցինք, չկպանք։ Շատ լավ։ Այստեղից կարելի է հետադարձ անել, թե առաջանանք, այնտեղ անհարթություններ կան, անցնենք իրենց վրա։ Առաջանանք։ Давайте առաջացանք։ Այն տեղանքին էլ որ ծանոթանում ես, ոնց որ ավտոմատ արդեն հեշտ ա լինում քեզ ամեն ինչ, էլի։ Լավ։ Համ ես չգիտեմ, անհարթությունները, համ պարկինգը, համ առաջ հետ։ Հա, բայց միշտ չի որ դու տեղանքին ծանոթ ես լինելու։ Կարող է գնաս ինչ-որ մի հատ վայր, ինչ-որ միտեղ մեքենա վարես, որ առաջի անգամ ես այդ որ հենց ընթացքում հասկանում ես, արդեն ծանոթանում ես որը ինչ ոնց։ Շատ ճիշտ է։ Օրինակ ես այստեղ, չէ, նախորդ անգամ եղել էին, արդեն իմ համար ծանոթ էր, բայց երբ որ անծանոթ էլ ա լինում, դու ընթացքում փորձում ես ծանոթանաս, արդեն քո համար հեշտ ա լինում։ Թող լինի։ Փոքր աջ մեքենան։ Վերջ, շարունակում ենք։ Այսօր կավարտենք այսքանը։ Որտեղ Հետագա կանգնեմ։ մեր դասերը, այս երկու մեքենան անցնում ենք աջ կողմի վրա, այո, կանգնում։ Աջ ազդանշանով։ Ապես, հիմա լրիվ աջ։ Տեղանք կորոշեմ, ուրիշ տեղ մեքենան կվարենք, ամեն անգամ փորձում ենք տարբեր տեղերում։ Տարբեր Որ տեղերում։ նույն տեղում չլինի նույն բանը անես, համ ուրիշ բաներ չսովորես, մի խոսքով էլի պետք է տարբեր բաներ հասկանաս, իրավիճակներում, այո, անպայման։ Հետագայում արդեն մենք այն վերջի պարապմունքներին դուրս կգանք ամբողջությամբ երթևեկության մեջ իրական պայմաններ, ստեղ էլ է իրական պայմաններ, ուղղակի երթևեկությունը քիչ է, համեմատաբար թույլ։ Դուրս գանք կոպիտ ասած քաղաքի մեջ։ Մյուս դասին քաղաքի մեջ։ Դասին չենք դեռ, չէ, բայց այն վերջի պարապմունքներին քաղաքի մեջ։ Դու պետք է վարես, որտեղ քննություն հանձնելու ես հենց քաղաքում, եթե որոշես Այդ արդեն քաղաքում։ պրակտիկայից է էլի գալիս։ Հա։ Կստացվի, չենք նեղվում։ Պետք Չէ, է ես շատ, չեմ պետք է շատ նեղվում։ աշխատել։ Ես ընդհանրապես չեմ նեղվում։ Դե հանդիպենք հաջորդ դասին։ Շնորհակալ եմ շատ։ Համեցեք, Սյուզան։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Դե ինչ, այսօրվա համար էլ պատրաստել էի այսքանը, իսկ դուք չմոռանաք հետևել մեր YouTube-յան ալիքին մեր հետագա հաղորդումները բաց չթողնելու համար։